Հարգելի գործընկերներ, ես վերադառնում եմ Գյարքունիքի մարզից, մասնավորապես Կուտ գյուղի հատվածի մեր սահմանային տարածքներից, տեղում ծանոթացել եմ իրադրությանը և ուզում եմ ձեզ հետ կիսել տպավորություններ, բայց բացի տպավորություններ կիսելուց ուզում եմ նաև իրադրության լուծման առաջարկով հանդես գալ։ Իրադրությունը լարված է և այդ լարվածության դինամիկան աջողական է, այսինքն ոչ միայն ստատիկ լարված է, այլև շարունակաբար լարվում է և մեծ հավանականությամբ շարունակելու է լարվել, ինչու, որովհետև վերջին օրերի 15 օրվա իրադարձությունների ընթացքում մեր տարածք ներթափանցած ադրբեջանական զինվորները և մեր զինվորները և մեր ստորաբաժանումները փող ներթափանցված վիճակում են, այսինքն ըստ էության գտնվում են ոչ միայն դեմ դիմաց, այլև ըստ էության խառը փող ներթափանցված վիճակ է։ Եվ ինչու է իրադրություն լարվելու, ոչ միայն այն պատճառով, որ մարդիկ արդեն 15 օր դեմ դիմաց ամենատարբեր միջադեպեր են գրանցվել, տեղյակեք, և այդ լարվածությունը ի վերջո կարող է պայթեցնել իրավիճակը, այլև այսօրվա միջադեպից հետո կա հավանականություն, որ մեր զինված ուժերի ներկայացուցիչներն էլ կփորձեն գերի վերցնել, հետո նրանք կփորձեն պատասխան քայլը անել և այսպես շարունակ։ Եվ իմ գնահատականը այն է, որ իրավիճակը չհանգուցալուծելու պարագայում այս սադրանքը անխուսափելիորեն կարող է վերածվել բախման, լայնածավալ բախման։ Հիմա ես չեմ ուզում կրկնել այն գնահատականները, որ արդեն մի քանի անգամ հրապարակային ասել եմ և դիրքորոշումները, այլ ուզում եմ առաջարկել լուծում, դիվանագիտական խաղաղ հանգուցալուծում իրավիճակի, որը կբերի լիցքաթափման։ Դուք տեղյակ եք, որ Ադրբեջանը իր գործողությունները բացատրում է, պատճառաբանում է իր մոտ առկա ինչ-որ քարտեզներով, որ մեր և իրենց պատկերացումները սահմանային գծի տեղակայման և աշխարհագրության վերաբերյալ տարբերվում են։ Մենք իհարկե գնահատականը չենք կիսում և դրա վերաբերյալ ունենք մեր հստակ դիրքորոշումը, բայց քանի որ իրադրությունը հասել է այս պայթունավտանգ իրավիճակին, ես բաց առաջարկով եմ հանդես գալիս ուղված միջազգային հանրությանը և ուղված սահանում եմ հայ հանրության առաջ, և այս առաջարկը ուղված է նաև Ադրբեջանի կառավարությանը։ Առաջարկը հետևյալն է, որ մենք պայմանավորվում ենք, որ շատ արագ երկու կողմերի զինված ստորաբաժանումները, այսինքն զինված ուժերի ստորաբաժանումները հայելային եղանակով հեռանում են սահմանից, այսինքն սահմանի վերաբերյալ կա պատկերացում 5 կիլոմետրի էս կողմ, թե 10 կիլոմետրի վերաբերյալ պատկերացում չկա, այլ որոշակի կիլոմետրերի տարբերություն կա, 1, 2, 3, ենթադրաբար մենք առաջարկում ենք, որ ընդհանրապես այդ տարածքներից զինված ուժերի ստորաբաժանումները վերադառնան մշտական տեղակայման վայրեր։ Դրա փոխարեն սահմանագծի ենթադրվող երկայնքով տեղակայվեն միջազգային դիտորդներ Ռուսաստանը կամ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը ներկայացնող։ Դիտորդների ներկայությունը այդ տարածաշրջանում անհրաժեշտ է, որպեսզի համոզված լինեն կողմերը, որ դիմացի կողմը պայմանավորվածությունը կատարում, այսինքն զորքեր չի մոտեցնում սահմանագծին, որից հետո ընդ որում ես ուզում եմ ընդգծել, որ խոսքը սոտք
խոզնավար հատվածի մասին է, որը տվյալ դեպքում հենց այս հատվածում է սահմանային լարվածություն առաջացել, ես ուզում եմ ընդգծել, որ խոսքը սոտք խոզնավար սահմանային հատվածի մասին է, որից հետո արդեն միջազգային էլի հովանու ներքո տեղի ունենա սահմանային կետերի ճշգրտման աշխատանք։ Տվյալ դեպքում էլի իմ պատկերացումն այն է, որ Ռուսաստանի կամ ԵԱԿ Մինսկի խումբը ներկայացնող դիտորդներ պետք է ներգրավված լինեն և այս գործընթացը պետք է տեղի ունենա Ռուսաստանի կամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեության ներքո։ Սա է առաջարկը, էլի ուզում եմ կրկնել, սոտքից միջև խոզնավար ընկած հատվածում բոլոր զինված ուժերի բոլոր ստորաբաժանումները դուրս են բերվում և Ադրբեջանի և Հայաստանի և տարվում են մշտական տեղակայվման վայրեր, տեղակայվում են այդ հատվածում սահմանագծի երկայնքով դիտորդներ Ռուսաստանից կամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունից համոզվելու համար, որ կողմերը պայմանավորվածությունները իրականացնում են։ Հաջորդ փուլով սկսվում է սահմանային կետերի ճշգրտման աշխատանքը սոտքից միջև խոզնավար Ռուսաստանի կամ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ներկայացուցիչների աջակցությամբ։ Սա է իմ առաջարկած պլանը, որը եթե Ադրբեջանը իրոք խնդիր ունի սահմանային կետերի ճշգրտման հետ, այս պլանը մերժելու որևէ պատճառ պետք է չունենա։ Մենք մեր կողմից համոզված ենք, վստահ ենք, որ բոլոր միջազգային դիտորդներին կարող ենք մեր դիրքորոշումը տեսակետը հիմնավորել, գուցե իրենք էլ ունեն վստահության իրենց բաժինը, բայց խոսքը դրա մասին չի, խոսքը այս փուլում իրավիճակը դեեսկալացիա անելու մասին է և դիվանագիտական խաղաղ հանգուցալուծման հասնելու մասին է, և սա կարող է համարվել, կարող ենք համարել պաշտոնական առաջարկ և ուղված Ռուսաստանին, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին և իհարկե նաև Ադրբեջանին։ Էնպես որ ես հույս ունեմ, որ այս առաջարկը կընդունվի և ճիշտն ասած տեղում իրադրությանը ծանոթանալով եկել եմ այն համոզման, որ հենց սա է իրադրության լուծման ամենակարճ, ամենաարդյունավետ և խելամիտ ճանապարհը, որովհետև կրկնում եմ, եթե մենք այս ճանապարհով չգնանք, իրավիճակը անխուսափելիորեն դուրս է գալու վերահսկողությունից, իսկ մենք դա թույլ տալ չենք կարող, և բացի այս առաջարկից իհարկե մենք խորհրդակցություններ կսկսենք ակտիվ նաև մեր միջազգային գործընկերների հետ, արտաքին գործերի նախարարի հետ այս թեմայով արդեն խոսել ենք, և հույս ունեմ, որ մենք արագ արդեն հնարավորություն կունենանք անցնել առաջարկի իրագործմանը։ Այսքանը, շնորհակալություն։